Սիրելի հետևորդներ, դուք դիտում եք Բաստիոն հաղորդաշար, այսօրվա մեր հյուրը Դավիթ Շահնազարյանն է։ Բարև ձեզ, պարոն Շահնազարյան։ Բարև ձեզ։ Պարոն Շահնազարյան, ձեր կարծիքով խորհրդարանական ընտրությունները ի վերջո լեգիտիմ էին, թե ոչ։ Դեք ընդհանրապես միշտ առիթ եմ ունեցել սա ասելու։ Այնքան կարևոր չէ ինչպես են անցել ընտրությունները, որքան կարևոր է թե ինչպես է դա գնահատում հասարակությունը։ Եվ նաև իհարկե մասնակցող ուժերը։ Հայաստանի այսպես կոչված ընտրությունները, այստեղ հանգուցային բառը այսպես կոչվածներ, Հայաստանի համար կարելի ասել նրանց սովորական հերթական ընտրություններն էին, որոնք ինչ-որ չափով տարբերվում էին նախորդներից։ Ուզում ասել, ի տարբերություն այս ընտրություններին մասնակցող բոլոր կուսակցություններին, նաև այսպես կոչված բոլոր նրանց առաջատարներին, այսպես ասած, ես չեմ ընդունել հայտարարել եմ դա ոչ 2018 թվականի արդյունքները, ոչ 2021 թվականի արդյունքները։ Իհարկե չեմ ընդունում նաև այս արդյունքների մար ընդունելի չեն։ Ես այս ընտրությունները եթե փորձեմ շատ կարճ գնահատական տալ, նախորդ մի քանի անգամ մամուլում խոսել եմ քվեարկության բանից առաջ, այս ամբողջ գործընթացը թե իշխանության, թե մասնակից կուսակցությունների ճնշող մեծամասնության, եթե չասենք բոլորի կողմից, սրանք ընտրություններ են Հայաստանի գործընթաց էր Հայաստանի պետության դեմ։ Եվ առաջին հերթին այս ամբողջը ինչ-որ կատարվեց, և գուցե ինչ-որ բաներ կարող է կատարվել, որը բացարձակապես էական չի, որտև պետությունը որպես բարձրագույն և պետականությունը արժեք, որևէ մեկի մոտ ես չտեսա մասնակիցներից, որևէ մեկի մոտ։ Շատ կարճ եթե գնահատական տամ, տեսեք այդ հիմնական ուժերը, այսպես ասած, իշխանություն, երեք հիմնական ուժերը, ըստ էության դրանք լրիվ օլիգարխիկ ուժեր էին, և եթե նայեք այդ 4 ուժերի, ամեն մեկի հետևում մոտ $1 միլիարդ կար, եթե ոչ ավել չէ։ Բայց օլիգարխիկը ճիշտ բառ է, պարոն Շահնազարյան, որտև օլիգարխը այն մարդն է, որը սերտաճած է իշխանության հետ։ Ես այդ իմաստով էլ ճիշտ արտահայտվեցի։ Հա, սերտաճած են։ Այդ իմաստով էլ ճիշտ արտահայտվեցի ես, այո։ Նու, դա միակ սահմանումը չէ, օլիգարխիայի, դա պարամետրերից մեկն է, բայց ինչ-որ չափով բոլորն էլ սերտաճած են, ինչ-որ չափով։ Ինչ վերաբերում է օրինակ մինչև այս հունիսի 7-ը տիտղոսավոր ընդդիմությանը, նկատի ունեմ Հայաստան դաշինքի, որ նա սերտաճած է եղել, ես բազմիցս այդ մասին ասել եմ, բոլոր պարամետրերում, իսկ անվանել եմ, որ նրանք սիամական երկվորյակներ են, մեկ առանց մյուսի չի կարող, և իրար կարիք ունեն, ինչը արդեն շատ-շատերը սկսել են, շատ լավ հասկանալ, որ դա իսկապես դա իրականություն է։ Իհարկե այս ամենը իհարկե թատրոն կար, շատ մեծ։ Գեորգ մի բան հիշեցի, ուրեմն 21 թվականի ընտրություններ, երբ Հայաստան դաշինքը իշխանության հետ պայմանավորված Մոսկվայի ծրագրով պետք էր լեգիտիմացնել արագ Փաշինյանին, որպեսզի կատարի այն ամեն ինչ, դրա համար ստեցան այդ նախաձեռնող հենց այդ Հայաստան դաշինք եղավ, ուզում եմ հիշեցնել ձեզ, որ Փաշինյանը սկզբից 21 թվականին ասեց արտահերթ ընտրություններ, հետո հայտարարություն արեց, որ մեր հասարակությունը սա չի ընդունվում, այնուհետև երկրորդ նախագահն ասաց, որ ընտրություններին մենք գնանք և կկրենք։
Ցիտում եմ։ Բայց բոլորը մասնակցեցին, չէ՞ դրան։ Բոլոր ուժերը չէ, բայց նախաձեռնողը հենց երկրորդ Հայաստանի Քոչարյանն էր ընտրությունների նախաձեռնողը։ Լրիվ Մոսկվայի ծրագրերով, որտեղ լեգիտիմություն բերեց։ Իրենց համար բերեց, իմ համար չէ, իրենք ընդունեցին սուսուփուս ամեն ինչ։ Հիմա էլ նույնն է կատարվում։ Այդ քվեարկությունից մի քանի օր հետո երես Հայաստան Դաշինքի մի քանի արդեն պատգամավոր դարձածների հանդիպեցի 2-3 կարծեմ, ասի, բայց ձեր բախտը բերեց, որ եթե ընտրությունները հանկարծ չեղյալ հայտարարվեն եւ նոր ընտրություններն դուք ձեր ձայների 1/3-ն էլ չէիք ստանալու, որտեղ ձեր համար քվեարկել է, որտեղ խոստացել եք, որ կփոխեք նույն եղավ։ Ես անկեղծ ասեմ, ես ընտրության չեմ գնացել։ Այսինքն պարոն Շահնազարյան, ձեր քվեարկությունները ընդդիմությունը չի վիճարկելու արդյունքները։ Դե գնան ինչ-որ սահմանադրական դատարը պարման, բայց այս փողոցային ոչինչ չի լինի ու մանդատները կվերցնեն։ Մանդատները իհարկե կվերցնեն, կասկածում եք։ Ոնց է։ Դες հարցումից չի էլ քննարկվում, ոնց կարող է պատահի մանդատները չվերցնեն, լավ է իհարկե։ Բայց ասում են, որ չվերցնենք, ոչ մի բան չի փոխվի, ոչ ճգնաժամ կլինի, ոչ խորհրդանը կձևավորվի։ Դե մի ձևի պիտի արդարացնեն, ինչի են վերցնում։ Դե ասում են Վրաստանում դա եղել է, Վրաստանում նորմալ աշխատում է խորհրդարանը, ոչ մի ճգնաժամ չկա, օրենքներ են ընդունվում։ Ուզում եք եւս մի տասնյակ հիմար պատճառաբանություն բերեմ։ Ընդունել եք արդյունքները, չէ, ընդունելու եք, գնում եք, չէ։ Գնում եք։ Ինչպես 21 թվին ընդունեցիք։ Հետո մի հատ բաներ են ասում, խորհրդարանի ամբիոնը շատ կարևոր է, չէ՞։ Դες բաներն են։ 5 տարի տեսանք ինչքան էր կարևոր։ Տեսանք։ Ամեն ինչ արեցին։ Գիտեք ինչտեղ մի կարևոր հարց է կա, այդ ընդդիմությունը գոնե եթե ինչ-որ հույս ունի, ընդդիմությունը իրենց նկատմամբ դա ճակերտներում եմ օգտագործում, ոչ իշխանություն ավելի ճիշտ ձևակերպում է։ Պիտի գոնե մի փոքր բարոյական առավելություն ունես իշխանության նկատմամբ։ Երբ որ դա չունես, ինչ իմաստով պարոն Շահնազարյան։ Բոլոր իմաստներով։ Նոր ասեցի, դա մեծ կապիտալների պայքար է։ Փողոցային, բայց փողոցային պայքարի համար դի փողոցային պայքարի ռեսուրս ունենաս, որը չունեն։ Ագանայ չի, որ չունեն։ Մարդ, որ դուրս կդուրս եւ կպայքարի։ Չունեն։ Եվ գիտեք նորից եմ ասում, եթե հիմա դիմել են կարծեմ, որ չեղարկեն։ Ոտքի ասում եք, որ հանկարծ, իհարկե ֆանտաստիկ ժանրից որոշում են, որ չեղարկում են եւ նոր ընտրություն։ Այս ցայների որ ստացել են 1/3-ն էլ չեն ստանալու։ Որտեւ ինչ էին ասում։ Հատկապես այդ ուժեղ Հայաստանը եւ մյուս ոչ ուժեղ Հայաստանը, տենց ասենք ուղղակի Հայաստանը։ Որ գնալու են ու հաղթելու են։ Որը այն ժամանակ էլ էր ծիծաղելի, ես շրջանում եմ հարցազրույցներ տվել, ասել եմ մոռացեք, դա չի լինելու։ Իսկ հիմա մի խոսքով իրենք արդեն ովքեր իրենց ձայն են տվել, անշահախնդիր ձայների մասին է խոսքը, որ տվել են կային այդպիսիները, այդ ձայների մասին թող մոռանան ընդհանրապես։ Պարոն Շահնազարյան, այս հիմիկվա իրավիճակը նման չի արդյոք 2003 թվականի ընտրություններին, երբ սկզբում հայտարարվեց, որ ես ինչքան հիշում եմ, էլի Ռոբերտ Քոչարյանը հավաքում է 51%, 52%, հետո ինչ-որ ճնշման տակ ու Սերժ Սարգսյանը կարծեմ իր շտաբի ղեկավարն էր։ Իջավ այդ բանը, կարծեմ 48-49-ի։ Եվ եղավ երկրորդ փուլ ճնշման։ Չէ, նման չի, որտեղ այնուամենայնիվ այնտեղ ուրեմն նախագահական ընտրություններ էին։ Դրանք բոլորը համենայնդեպս ոչ մի ընտրություններն են, սա էլ հասարակությունը համարել է, որ դրանք ազնիվ ընտրություններ չեն եղել, դա է շատ կարևոր։ Բայց ճնշումը չբերեց այդ արդյունքի։ Ես ինչ լավ գիտեմ այն ժամանակ ով է ճնշել, որտեղից են ճնշել, ես գիտեմ, որ արևմտյան ճնշում է եղել, որ ստիպել են, բայց Միչելոց ասեմ, Քոչարյանը ինքն շատ լավ գիտի, որ երկու անգամ էլ ինքը չի ընտրվել իր երկու ընտրություններով, դա շատ լավ գիտի, բոլորն էլ գիտեն,
Իսկ այս ընտրություններով Գյորգ ջան, այս մասին ես դեռ մայիսի սկզբին եմ ասել, որ Ռուսաստանի այս քաղաքականությունը Հայաստանի հանդեպ, որ հիմա կատարվում է այդ վերբալ ագրեսիան, այդպես եմ ես անվանել, ունես գիտեք ինչ հարցազրույցներից ես մեկում ասացի, որ ամեն օր երբ որ մի 4-5 բարձրաստիճան պաշտոնյա Ռուսաստանից հարձակվում է Հայաստանի վրա, իմ ծանոթներից մեկն է ինձ ասել, այդ կարծիքը լրիվ կիսում եմ, երկրորդ անգամ եմ սա հրապարակայնորեն ասում, ինձ զգում էի որպես գերտերության քաղաքացի, գիտեք, որ Ռուսաստանի պես պետությունը իր համար մեծ վտանգ համարում է մեր Հայաստանը, բայց իրականում, երբես ասացի, դրանից շատերը կրկնեցին եւ նույնիսկ ռուսական պրոպագանդիստներ, որ այս հարձակումները ուղղակի օգնում էր Փաշինյանին։ Շատ պարզ պատճառով, որտեղ մեր հասարակության մի զգալի հատված, շատ զգալի հատված, Ռուսաստանին համարում է, եկեք շատ մեղմ ասեմ, ոչ բարեկամ երկիր, եւ Ռուսաստանից զգում է մեծ սպառնալիքներ, եւ այս Ռուսաստանի պահվածքի դեպքում այդ հասարակության հատվածի առնվազն մի մասը կգնա եւ կքվեարկի Փաշինյանին։ Եվ հետաքրքիրն է, որ հիմա էլ կարող են այս ուժեղ եւ մյուս Հայաստանին ասել, այսքան ձեր համար արեցինք մեր նախագահի մակարդակով էս չեք կարողանում ոչինչի հասնել։ Ռուսաստանի համար շատ ծառնտու իրավիճակ է ինքը ստեղծել, երբ թե իշխանությունը, թե ընդդիմությունը լրիվ վերահսկվում են Կրեմլի կողմից։ Փաշինյանի ձայն տվածներն շատ շուտով կհասկանան, որ Փաշինյանը երբեք դες ծրագիր չի ունեցել Եվրոպա գնալու։ Գյորգ ջան, մի պարզ հարց է, ես ձեզ այս հարցը եկեք տամ։ Տեսեք, ինչ է հիշեց Ռուսաստանը այս նախընտրական շրջանի վերջի փուլում, երբ վերջի 10 օր էլի, մտավոր եմ ասում, հանկարծ հիշեցին, որ Հայաստանը օրենք է ընդունել, որ մի հատ անիմաստ ոչինչ չասող օրենք, որ իրանք պետք է Եվրամիություն գնան, չէ՞։ Երբ է ընդունվել այդ օրենքը, երբ հաստատվել նախագահի կողմից անցյալ տարվա մարտին, եթե չեմ սխալվում, չէ՞։ Հանկարծ հիշեցին հիմա։ Հիմա հարցս հետևյալն է, ինչ եք կարծում։ Եթե այսօր անընդհատ այդ մեղադրանքն է, չէ՞ գնում, անընդհատ իշխանությունը հայտարարում է, ինչպես բազմից հայտարարել է, որ մենք մնում ենք ԵԱՏՄ-ում եւ վերջ, ամեն ինչ։ Նույնիսկ վերջնական հայտարարի, մի հատ էլ օրենք ընդունի անփոփոխ, որ 99 տարի առնվազն կամ 999 տարի մենք ԵԱՏՄ-ում ենք։ Մի քանի եվրոպական դեսպանություններ ստեղ փակի ուղակի, դեսպաններին հեռացնի, Ռուսաստանը կդադարեցնի այս ամեն ինչը։ Իհարկե պատասխանությունը իհարկե ոչ, որտեղ ինչ է ուզում Ռուսաստանը։ Ռուսաստանը շատ լավ գիտի, իշխանությունը ոչ մի Եվրոպա չի գնում։ Ռուսաստանը Հայաստանից ուզում է, պահանջում է, եւ ես լուրջ կասկածներ ունեմ, որ Փաշինյանը դա արդեն խոստացել է եւ կատարելու է, շատ կուզենամ սխալվել։ Որ Տրիպի փոխարեն, այսինքն Տրամպի ուղու փոխարեն, եկեք սենց անվանենք, լինի Պուտինի ուղի։ Թողների ինձ Վլադիմիրովիչը, բայց Պուտինի ուղի է ուզում։ Կամ 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետի կատարը, որտեղ մյուս կետերը Ռուսաստանն ու Ադրբեջանը ամբողջովին տապալել է, սա է ուզում։ Ընդամենը սա է ուզած, ուրիշ ոչինչ։ Քանի որ Տրիպը, որի էլի բազմից ասել եմ այս մասին հրապարակայնորեն, որի կայացման հավանականությունը չնչին է, եթե չասեմ սրո։ Դա ինչ է, դա Միջանսկ է, Իշխանություն մեր իշխանություններն ասեն, փաստաթղթերում սևով սպիտակի վրա դա գրված է, որտեղ Հայաստանի ընդհանրապես իրավազորություն ոչինչ գոյություն չունի, եւ որը նույն Սանգեզուրի Միջանսկն է։
որը Այսօր Շուշի միջոցառմանը ուղղացում Ալիևը ասել է Զանգեզուրի միջանցք։ Ավելացնեմ, ավելին հիմա կասեմ, դա նույնն է, հիմա Ռուսաստանն ասում է դա ես պետք է լինեմ, ուղղակիորեն։ Եվ ես ավելի քան վստահ եմ, որ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը, որը երրորդյա այցով հիմա գտնվում է Մոսկվայում եւ հիմնականը կետերից մեկը, եթե ոչ հիմնական կետը հենց սա է լինելու Ռուսաստանի Թուրքիայի միջև, որտեվ այդտեղ տնտեսական ոչինչ չկա, այդ ճանապարհը, որ անցնելու է Իրանի հետ մեր սահմանին զուգահեռ, Նախճեվանից հետո գնալու է Թուրքիա, Հայաստան, Տիկան հետ հեքիաթեր, մանրամասն այս մասին ես խոսել եմ մամուլով, սա է Ռուսաստանի ուզածը, չորս եմ ասում, ես լուրջ կասկածներ ունեմ, որ Փաշինյանը սրան համաձայնվել է, Միացյալ Նահանգների հետ երկաթ գծում որևէ շահ չուներ բացարձակապես, բայց նաև նույն որերորդ անգամ առիթը բաց չթողելով ասեմ, Փաշինյանը նաև պետք է հասկանա, որ դա ստորագրելուց հետո Ռուսաստանը ինքը արդեն Կրեմլին պետք չի։ Նայած նրան, որ 18 թվականին Կրեմլն է բերել իշխանության իրեն այս ամենը, արդեն ինքը պետք չի եւ այսպես կոչված այս կեղծընտի մատիժները նաև լավ հարց կանում են եւ նաև պատրաստվում են արտահերտ ընտրությունների։ Դա նույնիսկ ըստ էության իրենց որոշ հայտարարությունների տողատակերում կա, որ պատրաստվում են, այսինքն եւ դրանից հետո տեղի կունենա այն, ինչ արդեն 20 թվականին տեղի ունեցավ Հայաստանին դաշնակցական իշխանությունների ձեռքով ամեն ինչ կհանձնեն, բոլշևիկների կան, ոչինչ չեն կարող անել, մի խոսքով սա է։ Եվ այս մեծագույն սպառնալիքը, որ կանգնա, որ Հայաստանի պետականության վրա, Սյունիքի վրա կա, նախընտրական շրջանում գրեթե այս մասին չէր խոսում, վել որ խոսում էր, ինչ էին ասում, հա, Տրիպին էլ ենք համաձայն, Ռուսաստանն էլ պիտի լինի, Չինաստանն էլ պիտի լինի, ոչ մեկը չեղավ, որ ասի, որ որևէ ճանապարհ Սյունիքով։ Միշտ հայտարարել եմ, արևելք, արևմուտք, ոչ մի ճանապարհ պիտի չլինի, ոչ մի արահետ պետք է չլինի ընդհանրապես։ Բայց մեր մոտ ողջ քաղաքական դաշտը, որը մեր պետականության դեմ է, ոչ քաղաքական դաշտը, բայց չի ընդունում ըստ էության, ամեն ինչի համաձայնվում են իրենք, եւ սա ամենամեծ դժբախտությունն է, եւ դեք ուշադրություն դարձրեք, ես կներեք կոպիտ խոսք եմ օգտագործելու, հիմար թեզը, որ առաջ է քաշվում, հենց հիմար թեզը, այս ողջ ընդդիմության կողմից։ Մեր խնդիրը միայն Փաշինյանին հեռացնել է, դրանից հետո ավելի լավ կլինի, կներեք, բազմից լսել ենք, հիշեք 18 թիվը, որ Սերժին հեռացնենք ամեն ինչ լավ կլինի, բացարձակապես, իմանանք, որ Աստված բետարից ազատ է, չէ, մի քանի անգամ ասում ես ընդդիմությունը գուցե ավելի վտանգավոր լինի, քան այս իշխանությունը, դրա հավանականությունը իսկապես շատ մեծ է։ Եվ տեսեք ինչ էր կատարում ես նախընտրականում հատկապես։ Մեր բոլորս անկախության շրջանի մեծագույն սխալը, ինչը հանգեցրեց Արցախի կորուստին եւ այս վիճակին, որ արդեն Հայաստանի տարածքային ամբողջականությունը արդեն խախտված է եւ մեր նորանոր սպառնալիքներ են, եղել է երկու գործոն, մեկ այսպես կոչված պրոռուսականությունը եւ անվտանգությունը բացառապես Ռուսաստանի հետ կապելը եւ երկրորդը կոռուպցիան։ Նույնը շարունակվում է հիմա այս իշխանության օրոք։ Նույն ձևով։ Գիտեք եւ այս բոլոր նախկին իշխանությունները Հայաստանի որ մասնակցում են, ինք մնացել են անցյալում,
լրիվ։ Իմ մոտ տնես տպավորությունը ստեղծում, որ ամեն մեկը այն մակարդակում է, որ իշխանությունից գնացել է։ Գիտեք, թող վիրավորական չհնչի, չեմ ուզում վիրավորական ասել, բայց հենց նոր մտքովս անցավ, սա կարծեմ, եթե չեմ սխալվում, բուրբոնների մասին է ասվել Ֆրանսիայում։ Այն, որ իրանք ոչինչ չեն սովորել, նախքերդ ոչինչ, ցավն է նա, որ ոչ իման չեն մոռացել։ Եվ չհասկանալով, որ աշխարհը ամեն օր փոխվում է, ինչ-որ, գիտեք, 19 կամ լավագույն դեպքում 20-րդ դարի սովետական ինչ-որ մտածելակերպերով, բաներով, Ռուսաստանին, այսպես ասած, փաստաբանություն անելով են Ռուսաստանի, որ ես ամեն ինչի հետևում ինչ կատարվել է մեր հետ, սկսած առնվազն 2011 թվից դա ռուսական ծրագիրն է, որ իրականացվում է, այսինքն փաստաբանություն անելով, Փաշինյանն էլ Թուրքիա-Ադրբեջանին փաստաբանություն անելու միջալյուց ասեմ, տեսեք, Հական Ֆիդանի այցից կարծեմ 1 օր առաջ 15-ին գնացինք, ասեմ Ռուսաստանի արտգործնախարարություն այցի մասին կարճ հաղորդագրություն է տվել, վերջում ասել 3+3 բանաձև նորից։ Այնպես որ մենք շատ ծանր իրավիճակում ենք, որտեղ այսօր այդ 3 բևեռները, ես նկատի ունեմ Մոսկվա, Անկարա, Բաքու, նրանք բոլորն էլ ոչ մեկին էլ Հայաստան պետք չի։ Պարոն Շահնազարյան, իսկ ինչու է Արևմուտքը շարունակում աջակցել Փաշինյանին, եթե դուք հիմնավորում եք, որ ինքը հիմնվում է ռուսական աջակցության վրա։ Արևմուտքում շատ լավ գիտեն դա, ոյակապ գիտեն։ Բայց իրենք հույս ունեն տեսականորեն, որ ինչ-որ պահի կկարողանան իսկապես իրեն տանել պրոեվրոպական ուղղությամբ։ Տեսականորեն կարող ենք տենց հույս ունենալ, որտեղ մանավանդ հրապարակային մակարդակում Կրեմլը ամեն ինչ անում է, որ դա տեղի ունենա։ Տեսեք, ըստ դիտվոսավոր ընդդիմությունս 5 տարվա ընթացքում ամեն ինչ արեց, որ ոչ միայն լեգիտիմություն ապահովեց Փաշինյանի համար, այլ որ որևէ նոր ռեալ քաղաքանուշ ասպարեզ չգա։ Եվ երկրորդ, այսքանից հետո, եթե իրենք չեն վիճարկում, չէ՞ որ Փաշինյանը ձայների քանակությամբ առաջինն էր։ Մի րոպե ներողություն, մոտ չմոռանեք այդ հարցը։ Բայց իրենք նաև բոլոր իրենց ուրեմն հայտարարությունները մտնում են, որ Փաշինյանը իր ունեցած ձայներով ավելին ունի, քան իրենցից յուրաքանչյուրը։ Դա ընդունում էին։ Դրա համար էին ասում, չէ՞, ինչքան շատ գնային, այնքան լավ, ինչքան գնացին, 1.5 միլիոն գնացին հետո։ Սա ամենամեծ պատասխանատվություն է, ընդդիմությունը բացարձակ դիտողոսավոր ընդդիմություն է, ինչ արեցիք։ Ավելացրեցիք այդ ձայները, ավելի ամրացրեցիք։ Եվ ամբողջ այս ընտրարշավն էլ որևէ անակնկալ չմատուցվեց։ Իսկ իշխանությունը ամեն օր մի անակնկալ էր տալի եւ ըստ էության իշխանությունը որոշում էր հաջորդ օրը ինչից պիտի խոսի ընդդիմությունը։ Անընդհատ։ Եվ Գեորգ ջան, չեմ կարող չասել նույն այս ուժեղ Հայաստանի առաջնորդի հայտարարությունների մասին։ Միջալից է շատ վաղուց ամիսուկես առաջ պահանջել էր, որ այդ կուսակցությունը փակվի, որտեղ եվրոպական 2 պետությունների հետ հատուկ ծառայությունների հետ հրապարակայնորեն ինչ-որ հուշագին կնքեցին։ Այդ կուսակցությունը դες բան է, բացառապես պետության հնաշնորհն է, ասում են, որ դրանք մասնավոր ընկերություններն էին, բայց պատկերացնում եք, օրինակ մասնավոր ընկերություններ Եվրոպայում որևէ կուսակցություն, օրինակ Ռուսաստանի Վագների հետ, մի հատ բան կնքել, մոտավորապես։ Չնայած դրանք մեզ բարեկամ երկրներ են Հոլանդիա եւ Հունաստան, բայց դա կապ չունի ոչ մի ձև։ Դրա համար պիտի փակվեր այդ կուսակցությունը տեղում։ Լավ, դա թողենք։ Ես նույնիսկ տնտեսական ծրագրի ուժեղ Հայաստանի դեռ անհետեցություններ կային, դրա մասին էլ չեմ ուզում խոսեմ, այսպիսի հայտարարություն արվեց իրենց առաջնորդի կողմից, երբ ասացին դուք ուզում եք մի հոգու համար սահմանադրություն փոխեք, ձեր համար,
որը բացառապես անընդունելի է իմ համար, էլի։ Բոլորը մեղադրում էին ամեն մի նախագահ իր համար է գրել սահմանադրի, հիմա ասես չէ, դա միայն իմ համար չի։ Մենք Սփյուռքում ունենք ինտելեկտուալ ուժ եւ այդ ինտելեկտուալ մարդիկ ինչու չեն կարող գալ ստեղ նախարարներ աշխատել, Սա բացարձակապես անընդունելի է, այսինքն ինքը ինչ ասեց, որ եթե ես դառնամ վարչապետ, ես Ռուսաստանից եմ բերելու իմ կառավարությունը։ Բացարձակապես, այսինքն ստեղ Հայաստանը ոչ ինտելեկտ կա, ոչ են կա։ Չէ, բայց ես հենց Միչայելոց ինքը չի էլի տենց ասողներ են եղել, չեմ ուզում հիմա անունները տալ։ Որ այո, պետք է կառավարությունները պետք է դրսից Սփյուռքից գան, դա իրենց համար Սփյուռքը Ռուսաստանն է։ Միչայելոց մի բան էլ ասեմ, որ շատ շահագործվում է, ես ռուս պրոպագանդիստների կողմից, որ Ռուսաստանում շատ ավելի շատ հայեր են ապրում, քան Հայաստանում, բազմիցս լսած կլինեք, չէ՞։ Ուրեմն ըստ պաշտոնական տվյալների, Ռուսաստանի պաշտոնական տվյալների, վերջին պաշտոնական տվյալները Ռոստատի 2022 թվականին են։ Ռուսաստանում ապրում է 1 միլիոնից մի քիչ ավելի քիչ հայ, 900 քանի հազար թիվը չեմ հիշում։ Հենց որ սա էլ թող չչարաշահեն։ Եվ ինչ է Կրեմլի ուզած, այսինքն Կրեմլը ինչ է ուզում։ Կրեմլը ասում է այդ Միջանսկը պետք է ես վերցնեմ, Փաշինյան կտասի ինձ եւ դրանից հետո Էրդողանի ես ասելու եմ հիմա արդեն իմ հետ պետք է բանակցես, Զագեզունի Միջանսկը հիմա իմ ձեռքում է գտնվում։ Ես չեմ ասում, ես ընդդիմությունը պատրաստած ասի չէ, բայց ասում է չէ, էլի, եթե նույնիսկ Տրամպի Միջանսկը այդ այնտեղ փող կա ոչինչ, կամ չէ, այստեղ Ռուսաստան պետք է լինի, Չինաստան պետք է շոր մի անհետեցություններ ամբողջական։ Բայց որ սա Թուրքիայի համար է արվում եւ Միացյալ Նահանգները համարում են, որ այս տարածաշրջանում իրենց հիմնական ուրեմն իրենք պետք է հենվել Թուրքիայի վրա, դա գիտեք ավելի քան ակնհայտ է։ Տեսեք, պարզ մի օրինակ բերեմ, այսօր 3 հանրապետություններում հարավային Կովկասի ոչ միտեղ Միացյալ Նահանգները դեսպան չունեն։ Մի քանի օր առաջ Ադրբեջանում նոր դեսպանի նշանակում են արել։ Իսկ Թուրքիայում գտնվող դեսպանը, որ դիվանագետ չէ, էլի ինչ որ developer է, եկեք այդ խոսքը օգտագործենք, նրա հայտարարություններն էլ մենք լսել ենք, այդտեղ բառակի մասին է խոսքը, վերջերս պաշտոնը վարձացվեց, նաև այդտեղ տարածաշրջանում Սիրիայի, Իրաքի հարցերով ներկայացուցիչ նշանակվեց։ Եվ դեք որ մեղադրում են, ասում են Փաշինյանն է փչացրել Ռուսաստանի հետ հարաբերությունները, գիտեք Փաշինյանի հազարավոր մեղքերի մասին ես խոսել եմ այն ժամանակ, երբ որ ես գրեթե ողջ ընդդիմությունը ծառայում էր Փաշինյանին, նրա այդ կոալիցիայի մեջ էին։ Այդտեղ գիտեք այստեղ Փաշինյանը մեղավոր չի իրականում։ Դա Ռուսաստանի քաղաքականությունն է Հայաստանի հանդեպ, ես վերջերս էլ երևի առնվազն մի 150-200 տարվա ընթացքում քաղաքականությունը բացարձակապես չի փոխվել։ Մենք հայեր Հայաստանը ինչպես միշտ պետք ենք որպես մանրադրամ երկու ասում այո։ Ինչ կուզեմ կանեմ ձեր հետ, բայց դուք պետք է դրա համար ինչ շարունակեք պաշտել։ Պարոն Շահնազարյան, գնկեն իմ կիսատ մնացած հարցին։ Լսում եմ շատ ինչով է տիտղոսակիր ընդդիմությունը փակում այլ ուժերի աճելու ճանապարհը։ Ինչ պետք է անեին։ Չէ, փակում է, որովհետև առաջին է օգնեն, եթե Չէ, ասեմ մի դա չէ, այստեղ կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ։ Գիտեք, երբ որ իրենք վերցնում են դա իրենց ձեռքը եւ ողջ պատասխանատվությունը եւ ստեղծվում է մի իրավիճակ, որը տարբերվում է ընդհանրեք մի 10-15 տարվա, 20 տարվա առաջվա վիճակից Հայաստանում։ Մի ժամանակ, այն ժամանակ Հայաստանում քաղաքականությունը դա փող էր, լուրջ փող էր։ Հիմա այդ ժամանակները անցել են, հիմա քաղաքականությունը Հայաստանում ահռելի փող է։ Շատ մեծ թվերի։ Եվ նույնիսկ նրանցից մեկը ասեց, այո, երբ որ իրանք իշխանություն ունեն, թող իրանք էլ ապահովեն այդ միջոցները, եթե մյուսներն էլ որ իշխանություն ունեն ապահովեն, ոնց որ դուք եք ապահովել ձեր միջոցները, ձեր նման կլինեին էլի։ Բարձ չի դա, հիմա երկրորդ
ավելի նախկին իշխանությանը ՀՀՇ-ի ժամանակվա։ Չէ։ Երկրորդ նախագահի Հայաստան դաշինքի անդամներից մեկն է դա ասել, լավն չեմ ասի հիմա, պետք չի։ Սա ուրեմն մի պատճառ։ Երկրորդ պատճառը Հայաստանում երբեք ոչ մի ընտրությունների ժամանակ, թե նախորդ 5 տարի առաջ, թե հիմա, ընդդիմություն կոչվածը երբեք այդքան ֆինանսական եւ մամուլի միջոցներ չի ունեցել, ինչքան հիմա կար։ Երբեք։ Դες չի եղել, էլի, որ տիրապետեին այդ քանակության մամուլի միավորների եւ հետաքրքիր ինչ է, գիտեք, որ այո, Հայաստանում կա մամուլի ազատություն, բայց շատ քիչ քանակությամբ ազատ մամուլ կա Հայաստանում։ Շատ քիչ քանակությամբ։ Իսկ այդ ոչ ազատ մամուլը հիմնականում դա ռուսական ռոպագանդա է, կլինի իշխանությունը, ես նկատի ունեմ առաջին Հ1-ը եւ այս ամբողջ ընդդիմություն կոչվածը։ Առավոտից երեկոյով, գիտեք, այստեղ հետաքրքիր բան կա, չէ՞, հարձակվում են արևմուտքի վրա։ Լրիվ հարձակում արևմուտքի վրա։ Բայց իրենց որ մի թեթև նեղացնում են, գնում են արևմուտքից սկսում են բողոքել։ Ոչ թե Ռուսաստանից են բողոքում։ Գիտեք ինչ, մեր ուրեմն հայրենակիցները, որ հիմա գտնվում են Բաքվի բանտում, բազմաթիվ ցույցեր է չի արվել այստեղ։ ՄԱԿ-ի առաջ, բոլոր դեսպանությունների առաջ, բայց ոչ Ռուսաստանի դեսպանության առաջ, չէ։ Երբ որ Ռուսաստանն է դրանց Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը հանձնել Ադրբեջանին, դա ակնհայտ է։ Բայց դա չի արվում, եւ դրանից հետո դրանց անկեղծության բաներ եղել են հանուն չնչին, բայց հիմնականում որ արվում է, որտեղ Ռուսաստանից են կառավարվում իրենք բոլորը, եւ դա չեն էլ թաքցնում։ Եվ նույնիսկ ասում են պատրաստ են մեր պետականությունը զիջել Ռուսաստանին։ Այսինքն Փաշինյանը եթե ասում է խոսքով, բայց ոչ իրականում, որ ինքը տալիս է դա Բաքվին եւ Թուրքիային, դրանք էլ պատրաստ են այս ամեն ինչը տալ հանձնել Ռուսաստանին եւ նույնիսկ ինչի՞ չէ։ Տողերի արանքում կա որ դեմ չեն նույնիսկ Բելարուս-Ռուսաստան դաշինքին միացնել։ Մեկը մի անգամ հիշում եմ հարցազրույցի ժամանակ ասեց դա քննարկելու հարց է, պետականությունը քննարկելու հարց է, հա։ Մի պահ էլ ուզում էի ավելացնեի կապված ուրեմն որ Հական Ֆիդանի այս այցի մասին տեսնենք արդյունքները, ինչ կլինեն։ Ուրեմն վերջերս երևի մոտ 1.5 շաբաթ առաջ Թուրքիայում տեղի ունեցավ ուրեմն Թուրքիայի, Վրաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը, որտեղ խոսում էին տարածաշրջանների, ուրեմն կոմունիկացիաների բացումից եւ Հայաստանը տեղ չկար։ Ինչու՞։ Որտեղ իրենք շատ լավ գիտեն, որ այս Տրամփի ուղի կոչվածը տեղ Հայաստանը զերո ազդեցություն ունի, դա Հայաստանը չի։ Եվ դա այս մեծագույն սպառնալիքն է, որը կա, այդքան Ռուսաստանից էլ մեր ասում են, չէ, ՆԱՏՕ են բերում, բան են անում, ՆԱՏՕ-ին հանձինես Թուրքիայի, Ռուսաստանն է բերել տարածաշրջան, հանձնել Թուրքիայի։ Գիտեք, այս զորավարժությունները, որ սկսվել են Հայաստանում, իհարկե ուրախալի է, բայց ցավոք սրտի դա որոշիչ չի, զորավարժություններ, Eagle Partner-ը, որ սկսվել է, այնտեղ Միացյալ Հայաստան, Միացյալ Նահանգներ, այնտեղ կա Ֆրանսիա, առաջ Միացյալ Նահանգների հետ էին միան եւ Հունաստան։ Դա ուրախալի է, բայց ցավոք սրտի դա ոչինչ չի որոշում, բացարձակապես։ Եվ մենք գտնվում ենք չափազանց բարդ իրավիճակում եւ մեր ամենամեծ խնդիրը, որ կա այս Հայաստանի հակապետական քաղաքական դաշտն է, որ այսօր գոյություն ունի։ Ցավոք դա նորություն չի, մի 3000 տարի է մենք գտնվում ենք։ Չէ, գիտեք ինչ, ես այդպես չեմ համարում, որ 3000 տարի այդպես են գտնվում եւ ուրեմն հիշում եք, չէ, երբ այս ցուցակի առաջի համարները հերոստատեսային բանավեճում էին, ուրեմն բանավեճի միայն առաջի հարցի պատասխանը լսեցի ես, որ եթե դուք գաք իշխանության բոլորին տվեցին այդ հարցը,
5 տարի հետո ինչպեսի Հայաստան կլինի, մեն առաջի հարցի պատասխանները, որ բոլորից է, դրանից հետո էլ ոչինչ չեմ լսել։ Ոչ մեկից ես հոդաբաշխ ծրագիր չեմ տեսել, թե ինչպես են ապահովելու Հայաստանի անվտանգությունը։ Լավագույն դեպքում բանակը կուժեղացնենք։ 1 տարում մի հատ նես բանակ կսարքենք։ Պարոն Շահնազարյան, ներողություն չես ավարտեմ, ներողություն Գևորգ ջան։ Միայն բանակով աշխարհի ոչ մի պետություն անվտանգություն չի ապահովել, նույնիսկ Միացյալ Նահանգները իրենց ամենահզոր աշխարհի ունեցած բանակով սեպտեմբերի 11-ը թեկուզ հիշենք, կա 3 կարևորագույն փաղադրիչ, իհարկե ամեն ինչն է անվտանգություն, դա արտաքին քաղաքականություն, բանակ հատուկ ծառայություններ։ Եվ մենք այսօր տեսնում ենք նույն Ուկրաինայի պատերազմում, որ հատուկ ծառայությունների հատկապես հետախուզության դերը առնվազն ավելի քիչ չէ, քան բանակինը, դա մենք տեսնում ենք ամենտեղ։ Այսինքն ինչ, Ադրբեջանը պետք է թողի նայի, որ դու մի տարի կամ 2 տարի ժամանակակից զենք բերես, ժամանակակից զենքն որ ասում եք, այդ զենք ամեն որ շքերթում ցուցադրին եւ Փաշինյանը ասես գեր ժամանակակից զենք, քիչ հեռու է այդ ամեն ինչը, իհարկե ինչ որ բաներ ված չեն, թողենք։ Որ տեսեք, պաշտպանության պատերազմի նախարարը Միացյալ Նահանգների հեքսեթը հետևյալ հայտարարեց, որ իրենք Ուկրաինայի հետ հիմի նոր տեխնոլոգիաներ են սկսում առաջ տանել եւ այդ տեխնոլոգիաները արտադրանքը ամեն շաբաթյա upgrade պիտի լինի, այսինքն պիտի նորացվի, եկեք տենց ասենք, ամեն շաբաթյա ռեժիմ։ Մենք որ հակաօդային պաշտպանություն չունենք, դա փաստ է, եւ որպեսզի կարողանանք այդ ժամանակակից տեխնոլոգիաներով տեսնում ենք մեկ էս պատերազմը շատ ուսուցանելի է բոլոր երկրների համար Ուկրաինայի պատերազմը բացի Հայաստանից, որտեղ ոչ մի դաս կարծես թե չեն քաղում։ Դրա համար մենք առաջին հերթին պետք է կարողանանք ապահովել անվտանգությունը։ Այսօր անվտանգությունը առաջին հերթին ապահովում է եվրոպական դիտորդների հաշվին, որը կարծես թե արդեն ժամանակավոր բնույթ է սկսում կրել, դեռ իշխանությունները ուզում են դրանց հեռացնել։ Եվ քանի որ Հայաստանը չի պայքարում, ոչ իշխանությունը, ոչ ինչ կամ մազուրկ են բոլորն են պայքարելու անընդունակ հանուն Հայաստանի ոչ մի դաշնակից մենք չենք ունի, մենք պայքարողն է ունենալու դաշնակից, այլ բան գոյություն չունի։ Պարոն Շահնազարյան, դուք Հայաստանի անկախության օրվանից հետևում եք քաղաքական դաշտին, Հայաստանի Հանրապետության հիմնադիրներից մեկն եմ եւ այդ պատասխանատվությունը կրում եմ։ Որ ծրագիրն եք հիշում այդ ամբողջ ընթացքում, որ ունեցած լինի անվտանգություն հայեցակարգ, որ ուժի կամ որ գործչի ծրագիրը։ Հիմա ասեմ, շատ վատ է ընդունվելու շատերի կողմից։ Ինչ որ այդ Արցախյան շարժումը, որ կար Հայաստանում, դա ես համարում եմ, որ մեր պատմության ամենավառ էջերից մեկն է եղել, որպես քաղաքական շարժում, որը բերեց անկախության եւ ինչքան էլ այսօրվա իշխանությունները փորձեն դա վարկաբեկեն դա անհնար է անել։ Շատ եմ ցավում, որ Ղարաբաղ կոմիտեի գործընկերները, որոնք պարկածո այսօր կան, նրանք եւս հրաժարվեցին այդ արժեքներից։ Մական։ Այո, հայշն ինչ էր խոստացել։ Երկու բան։ Հայաստանի անկախություն, Արցախի անվտանգություն, որը իրականացրեց։ Բայց ես հիշում եմ, օրինակ այն սկզբնական շրջանում ասում էին, որ OMON-ը մեզ կպաշտպանի։ Անկեղծս չեմ հիշում, որ լսած եմ, անկեղծ եմ ասում, որտես բան չենք ասել, հասարակ մարդիկ ամեն ինչ ասում են, հիմի հասարակ մարդիկ իրենց մարդիկան Պուտինին իրենց հայեցակարգ էր, անվտանգության հայեցակարգ էր ժամանակ, ես կարող եմ բարամասն ասեմ, հիմնված էր
Այդ 91 թվականի Լևոն Տեր-Պետրոսյանի ընտրությունների բանն եք ասում։ Չէ, ընդհանրապես հիշեցարակիչն եմ ես ասում, մենակ դա չէր, մինչև էդ էլ դա եղել։ 88-ին ուրիշ բաներ, 91-ին արդեն ուրիշ բաներ։ Որովհետև շարժումը, տեսեք։ Այդ ոնց որ դաշնակցությունը, չէ, դաշնակցությունը միշտ նույնն է, թողենք դա։ Ուրեմն 88-ին դրված էր, ուրեմն շարժումը ինքը սկսվեց սուտ որպես ազգային շարժ։ Ղարաբաղ Հայաստանին միացնելու նույնիսկ այնտեղ ստորագրություններ էին հավաքում, հետո Մոսկվա այցելություններ եղան Ղարաբաղի ներկայացուցիչների այս կուսակցական եւ տնտեսական ներկայացուցիչների սկսվեց զուտ ազգային շարժում, բայց դրա մասին ես մանրամասն խոսել եմ, շատ կարճ կասեմ հիմա, բայց շատ արագ շարժումը Հայաստանում դառավ իրական ազգային ժողովրդավարական շարժում եւ իր քաղաքական հասունությամբ նախկին խորհրդային տարածքում հավասարի չուներ։ Դա իմ գնահատականը չի, դա նույնիսկ եվրոպական շարժումների գնահատականն է եւ այդ շարժման ուրեմն արդյունքում էր, որ հաջողվեց Հայաստանում խուսափել այն մեծ արյունալի բախումներից, որը շատ հանրապետություններում տեղ ունեցան, Մերձբալտիկայում, Ադրբեջանում, Վրաստանում եւ գիտեք 90 թվականի հետո որ ընտրություններով շարժումը եկավ իշխանության, իր կառուցվածքներով շարժումը սկսեց փոխարինել պետության, որովհետեւ պետական այդ ինստիտուտները չկային անկախության, պետք էր զրոյից ստեղծել, շատերը կարողացան դա փոխարինել եւ անվտանգությունն այն ժամանակ ինչպես էր ապահովում թե Արցախի, թե Հայաստանի չնայած ահավոր վիճակին, տնտեսական, այդ բլոկադային հիշում եք, այդ չեք հիշում, այսինքն դուք երևի երիտասարդ եք ամեն ինչին, ուրեմն կար մի այսպիսի բանաձև, որ մեր ռազմական գործողությունները եւ արտաքին քաղաքական գործողությունները, ինչով ես զբաղվել ինքս, դրանք պետք է իրար հետ ներդաշնակված լինեն։ Եվ պետք էր կարողանալ այն ժամանակ ինչ որ ապահովվեց, ես շատ վաղուց միտք 15-20 տարի առաջ եմ սա ասել, Ռուսաստանից հաջողվեց բերել զենք, չնայած Ռուսաստանը մեր դեմ էր աշխատում, նույնիսկ Ելցին Ռուսաստանը ամբողջ հյուսային Արցախը 92 թվականի ամռանը օկուպացրեց 23-րդ դիվիզիան, որը Գանձակում էր տեղակայված, այն ժամանակ Կիրովաբադ էր կոչվում, հիմա Գանջա է կոչվում, դա Գանձակն է ուրեմն։ Եվ շատ այնց օրինակներ կան գործող օպերացիան, հիշեմ, որ պատերազմի սկիզբ էր։ Հաջողվեց այնուայն Ռուսաստանից ստանալ զենք, արևմուտքից որոշակի 93-ին արդեն, թե ավելի վաղ եք ասում։ Չէ, ավելի վաղ եմ ասում, 93-ին արդեն այդտեղ հաջողվեց մի ավելի մեծ բարձր ստանալ, բայց Ադրբեջանն էլ էր նույն ձևի գնում, չնայած Ադրբեջանում 5.5 անգամ ավելի սպառազինություններ կային խորհրդային միության քանդվելուց հետո, քան Հայաստանում։ Ուրեմն արևմուտքից ստանալ որոշակի դրամական աջակցություն եւ ընչի չէ Թուրքիայից էլ հացահատիկ։ Եվ եկեք չմոռանանք, որ ունեինք շատ մեծ Հայաստանը համակրանք ուներ արևմուտքում 907 բանաձև ազատության ակտը, որ իմի Փաշինյանը ուզում է որ վերացնի ընդհանրապես Ալիևը դա է ամեն ինչ անում, որպեսզի տեղ ունենա, բայց փառք Աստծո դեռ տեղի չի ունեցել, ուղղակի ամեն տարի դա դրա գործունեությունը կազմել ազատության ակտ էր։ Հիշենք նաև Միացյալ Նահանգների Սենատի որոշումը այդ կալցո օպերացիայի վերաբերյալ, ինչ իրականություններ, որ Կռեմլը Ադրբեջանի հետ իրականացնում է այդ քաղաքականությունը։ Հայաստանը համարվում էր այն ժամանակ ժողովրդավարության եւ կայունության կղզյակ, որտեղ ինչ էր կատարվում Վրաստանում եւ Ադրբեջանում, երբ ես երիտասարդ սերունդը չգիտի, կայունության։ Եվ այդ միջազգային իմիջի հաշվին էր դա նաեւ արվում։ Պարոն Շանազյան, քանի որ դուք խոսեցիք այդ առաջին Չէ, սա երկար թեմա է, շատ, բայց ես մի հարց կա, որ չեմ կարող էլ ձեզ չտալ, որտեղ իրոք դա ինչ շատ հետաքրքիր է։ Հիմա Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Արցախի այս ձախողման հիմքերը դրվել են
ամենասկզբում, ասում Ալմա-Աթա եւ այլն, բայց ամեն դեպքում իհարկե այդտեղ Ալմա-Աթային բարձա որ վերապահումներ են եղել, Մինսկի խումբ ա եղել եւ այլն, բայց այնուամենայնիվ ակնհայտ է, որ այդպես անջատողական շարժումները վերջին, ասենք մի 40 տարվա ընթացքում խոսքը դուրս չեկավ անջատողականը, ասենք շարունակենք անկախական շարժումները կամ Իշտ բնորոշում էր ստացվել են միայն, երբ որ նրանք արևմուտքն աջակցել եւ ճանաչել են նրանց անկախությունը։ Շատ վիճելի թեզ էր։ Դե ամեն դեպքում Կոսովոն կամ իսկ Հյուսային Կիպրոսը։ Դե Հյուսային Կիպրոսը ճանաչված չի։ Հետո չէ։ Բայց Միջալից Ադրբեջանը պատրաստվում է ուղղակի թռիչքներ իրականացնել այնտեղ։ Այդ կարող մենք էլ իրականացնենք, բաժանեն, այսպես որ Հայաստան մենք չէ։ Բայց ամեն դեպքում պարոն Շանազյան, այս իշխանությունների պայմանները առաջին այդ փուլը, երբ որ անկախանում էր Արցախը, ձևավորվում էր Արցախի պետականությունը եւ այլն, տարբեր տեսակետներ կան, էլի, օրինակ ասենք, ինչու չմիավորվեց, արդյոք դա ական եւ այլն, բայց իմ կարծիքով այդտեղ հիմնական բաներից մեկը այդ հանրաքվեն էր, որ Արցախը արեց առանց արևմտյան դիտորդների։ Դուք այդտեղ ական տեսնում եք, այսինքն եթե օրինակ այդտեղ գային արևմտյան դիտորդներ, այդ հանրաքվեն կճանաչվեր արդյոք կամ կջղայնաներ արդյոք դրանց Ռուսաստանը Հայաստանի վրա։ Երկեն, ուրեմն առաջինը այդ հանրաքվեն հիշում եք ինչ պայմաններում արվեց։ Պատերազմական։ Չէ, թողենք այդ պատերազմականը, բայց խորհրդայնությունը դեռ չէր քանդվել։ Առաջինը տեղի ունեցավ սեպտեմբերի 2-ի անկախության հռչակումը, որին 2 օր առաջ Ադրբեջանն իր անկախությունը հռչակել 91 թվականի մասին է խոսքը։ Եւ նոր դրանից հետո դեկտեմբերին տեղի ունեցավ այդ հանրաքվեն, էլի, ուղղակի որը հաստատեց Լեռնային Արցախի խորհրդարանի այդ որոշումը։ Այդ խորհրդային միության բուռն քանդման գործընթացն էր գնում, բայց մինչ այդ մի հատ ուրիշ օրենք էր ընդունվել խորհրդային միության, որ կարող են խորհրդային միությունից անկախանալ ոչ միայն հանրապետությունները, այլև ինքնավար հանրապետությունները եւ մարզերը։ Ժամանակ ինչ արևմտյան դիտորդներ այս իրավիճակում։ Ոչինչ դա պետք էր անել անհապաղ։ Իջալից Ադրբեջանն էլ թռչակագրից հետո ինչ որ սահմանադրություն ընդունեց նոյեմբերի ամսին էր կարծեմ 91 թվականին։ Այսինքն եթե իրավական կողմ եք ուզում Արցախը իր անկախությունը եւ Հայաստանի միջելից միակն է բոլոր 15 հանրապետություններից, որ խորհրդային միության օրենքների եւ սահմանադրության տառին համապատասխան անկախություն հռչակեց մի հատ։ Նույն բանն արեց նաեւ Արցախը։ Բայց եկեք հասկանանք, որ աշխարհում նույնիսկ այն ժամանակ ոչ էլ հիմա կարևոր է նման դեպքերում, որպեսզի կարողանա մյուս պետությունը, օրինակ տվյալ դեպքում Հայաստանը, ապահովի Արցախի անվտանգությունը։ Ինքան հիմար խոսակցություններ են անընդհատ, որ մենք Արցախը ճանաչեինք Հայաստանը, ես ինչ թվին սա տեղի կունենար, ես ինչ թվին տաղ տեղի կունենար, դա երկրորդական, երրորդական հարց է։ Եթե կարողանում ես այդտեղ անվտանգությունը ապահովել, շուտ թե լուրջ այդ հարցը լուծվել է, ինչպես Հյուսային Կիպրոսը։ Ինչպես Ռուսաստանը անում է այդ իրեն բռնակցած օրինակ Հարավային Օսեթիայի եւ Աբխազիայի համար։ Եթե կարողանում ես այդտեղ երկար ժամանակ դա ապահովել, դե ֆակտոից դե յուրե անցումը կատարվում է։ Բայց պարոն Շանազյան, բաներ կան, որ ասենք Ուրուգվայը ուզեցել է ճանաչի անկախությունը, մենք ասել ենք, չէ, խնդրում ենք մի ճանաչենք։ Ասել են, որ չգիտեմ։ Ես տենց փաստ չունեմ։ Երկրորդ ուզում եմ հիմա ինքս իմ ասածները հիշել էր Արցախի անկախության ճանաչումը ես միշտ ասել եմ բազմիցս դեռ շատ տարիներ որ պետք է Կոսովոյի օրինակով լինի այսինքն առնվազն մի քանի տասնյակ երկիր դա պիտի կարողանա հասնենք բայց մինչև պետք է ապահովել Արցախի անվտանգությունը որը արվել է լավ թե վատ Արցախի անվտանգության ամենամեծ խնդիրը անվտանգության դա ծագեց 2011 թվականին։
երբ Ռուսաստանը որոշեց Ադրբեջանին $5 միլիարդ սպառազինություն վաճառել։ Ուրեմն Ռուսաստանում կար մի այսպիսի բանաձև։ Հենց իրենք Ռուսաստանում էին, հենց Կրեմլում եւ իրենց այդ անալիտիկ շրջանակներում էին, դա վերլուծական շրջանակներում էր այդ բանաձևը ծնվել, որ եթե Ռուսաստանը Ադրբեջանի ու Հայաստանի միջև ընտրություն կատարի, ապա երկուսին էլ կկորցնի։ Այս 11 թվականին Ֆակտո այդ ընտրությունը կատարեց, երբ Ադրբեջանը Կազանը մերժեց, որը շատերը չէին սպասում։ Եվ անմիջապես դրանից հետո այդ 5 միլիարդի պայմանագիրը կնքվեց, երևի կհիշեք, անընդհատ մեզ էլ ասում էին, դե մեզից չառնի ուրիշից կառնի, սա բիզնես, այդ հիմարությունները, բաները։ Ես այն ժամանակ եմ ասել, որ հիմա պետք է Հայաստանի հապքում անդամակցությունը հարցը դրվի, ինչքանով է մեզ դա պետք է։ Այսինքն այդ ծրագիրը ինչ որ տեղի ունեցավ, ռուս-թուրքական ծրագիրը, իր ստարտը տրվեց գուցե պայմանավորվածություններն ավելի շուտ են եղել, կարծում եմ ավելի 2011 թվականի այդ գործարքով։ Այդ գործարքով Ռուսաստանը իր ընտրությունը կատարեց։ Գյորգ ջան, եղել է որ հիշի 2016 թվականին 16 թվականի ես հրապարակայնորեն հայտարարել եմ, որ ստեղծվել է Ռուսաստան-Թուրքիա-Ադրբեջան դաշինք եռակողմ ուղղված մեր դեմ։ Եվ ես ամբողջ Միչայելոցը 13 թվականին Սերժ Սարգսյանը, որ Մոսկվա գնաց եւ միանգամից ասեց, որ մենք չենք ստորագրում ազատ առևտրի պայմանագիրը Եվրոմիության հետ եւ գնում ենք այդ այն ժամանակ մաքսային միությունը կոչվում, բայց ես ասել եմ, եղել է ահռելի ճշմարտակ եւ սպառնացել են Արցախով։ Ամիջապես դրանից հետո եմ ասել։ Բայց այսքանից հետո երբ որ քաղաքական դաշտի գրեթե բոլորս ընտրությունների մասնակցող ասում են, չէ, էլի Ռուսաստանի հետ կներեք, այդ ռուսամոլությունը աղանդ եմ համարում։ Վերջ-վերջո Գյորգ ջան, այսօրվա Ռուսաստանի մի հատ նայեք ինչ պետություն է, որ ուկրաինական պատերազմում խայտարակ վիճակում է գտնվում, դա արդեն ակնհայտ է։ Տեխնոլոգիական այս պատերազմը, որ պատերազմը սկսելու, երբ որ սկսվեց 22 թվին, դա համեմատեք եւ այսօրվա վիճակը, երբ տեխնոլոգիական պես ջախջախվում է Ուկրաինայի կողմից, բառից բուն իմաստով իրենք են ասում, եւ արդեն ամբողջ աշխարհը հասկանում է, որ Ռուսաստանը հաղթել չի կարող։ Դա արդեն ակնհայտ է դառել։ Բայց չէ պարտվում։ Ուրեմն ճիշտ եք ասում, եւ ես Ռուսաստանի շուտ է թաղել, ինչպես շատերն են ասում, այդպես չէ, բայց որ չի աղթում։ Ուրեմն Ռուսաստանի համար չհաղթած պատերազմները միշտ կատաստրոֆիկ ազդեցություն են ունեցել։ Սկսած ռուս-ճապոնական պատերազմից տենց օրինակներ շատ կան։ Սկսած այն բոլշևիկյան խայտարակությունից, որ 17 թվին իրենց մոտ եղավ, շատ ծանր հետևանքներ են ունեցել իրենց համար։ Եվ եթե խոսենք այսօր այդ հարցերից մի րոպե, չէ, մի րոպե, մինչև վերջ եկեք ավարտենք, էլի, սա եկեք այս բան անենք եւ այսօր նորից այս ամեն ինչի հետ Ռուսաստանի հետ հույս կապել, կներեք դա աղանդ է իմ համար, ուղղակի քաղաքական աղանդ է այս ամեն ինչը, որ մեր քաղաքական դաշտում տիրում է, բայց մեր հասարակության մեջ հասարակությունը շատ ավելի առողջ է, կան այս կներեք ինտելեկտ չունեցող քաղաքական դաշտը, որտեվ մրցակցությունը իշխանության ու այս այսպես կոչված ընդդիմության մեջ էր, թե ով ավելի ինտելեկտով ավելի ցածր իրեն կդրսևորի, չէ, դա էլ կար, դա էլ էր, չէ։ Սա է իրականությունը, որ պետությունը բարձրագույն արժեք որպես ոչ իշխանության, ոչ ընդդիմության համար, սա բացարձակապես այս կանոնը չի գործում էլի եւ Շնորհակալություն պարոն Շանազարյան հետաքրքիր զրույցի համար։ Գյորգ ջան, ուզում եմ վերջում ասել, որ միևնույն է, իհեճուկս այս իշխանության եւ այս ընդդիմության ճակերտների մեջ իրենց չի հաջողվելու մեր պետականությունը հանձնել ոչ Ռուսաստանին, ոչ Թուրքիային ու Ադրբեջանին, դա իրենց չի հաջողվելու եւ այս քաղաքական դաշտից եւ այս քաղաքական դաշտը մեր ամենամեծ դժբախտությունն է եւ այն բոլոր քաղաքական ուժերը, որոնք 18 թվականին Փաշինյանին բերել են իշխանության
իրանց հետ եղել են իշխանությունում եւ ողջունել են դրանց եւ մինչեւ հիմա էլ իրականում փորձում են հիմա դրանց դեմ դուրս գալ, դրանք ապագա Հայաստանում որևէ տեղ ունենալ չեն կարող։ Բայց ցավալն այն է, որ հստակ չի թե ով է աջակցում, ով է դեմ։ Ինչի բոլորն ով չէ, եկեք հերթով Բոլորն էլ աջակցում տեսնենք։ են։ Առնվազն մի 7-8 ուժ կա, Որ որ աջակցում իրականում աջակցում են։ Բացի Իսկ ով է դրանից, իրական դեմ։ Եկեք դա ավելի կարճ։ գիտեք այդ դեմելներն էլ Գեորգյան, այս ընտրություններին պրոեվրոպական կուսակցություն չկար։ Մի քանի հակառուսական կային, բայց պրոեվրոպական ոչ մի հատ չկա։ Սա կարելի է ովքեր իրակ ոչ թե դեմ են, գիտեք, հանուն Հայաստանի ուժ ստեղ գոյություն չուներ, պետք չի դեմ լինել։ Դեմ լինելը ոչինչի չեն հասնի, պետք է ունենալ առաջին հերթին հստակ ուրեմն ծրագիր այսօր ամենամեծ խնդիրը անվտանգությունն է, ինչպես ենք ապահովում անվտանգությունը, առանց պայքարի չի լինելու։ Եվ դու պետք է ցույց տաս, որ պայքարում ես, այն ժամանակ դաշնակիցները կհայտնվեն։ Ռուսաստանը այսօր դա կայսրություն է ուզում դառնա։ Գեորգյան, բայց 21-րդ դարի կայսրությունները լրիվ ուրիշ ձևի են։ Դրանք 19-րդ դարի կայսրությունները չեն, այս իշխանությունն է, այս ընդդիմությունները դա չի հասկանում։ Գեորգյան, Միացյալ Նահանգների ճա կայսրությունն է, 21-րդ դարի կայսրությունն է։ Կայսրությունը ինչ էր անում, ինքը ինչ-որ բաներ չէ արտահայնում, ինչ-որ չափով որում հռոմեական քաղաքակրթություններ արտահանում, տնտեսություններ արտահանում։ Միացյալ Նահանգները արտահանում էին ամեն ինչ, առաջին հերթին նորարարություն, նոր տեխնոլոգիաներ, այդ իմաստով կայսրություն Դե հա Հռոմը, բայց Պարտևստանը ինչ էր արտահանում։ Ոչ մի բան։ Չէ, գիտեք, Պարսկաստանն էլ այս ժամանակ չէ։ Կայսրությունը տարբեր են լինում։ Ճիշտ է, բայց Պարսկաստանն էլ էր արտահանում։ Ինչի մշակույթ էր արտահանում առաջի հերթին, մեծ մշակույթ։ Շատ երկար խոսելու թեմա Շատ է, չէ, բայց սա է կայսրությունը։ Կայսրությունները սրանք են։ Ռուսաստանը այսօր կոռուպցիայից բացի ոչինչ չի կարող արտահանել։ Ռուսաստանը այլ քաղաքակրթություն է։ Ռուսաստանում էլի սկսել են աստվածացնել Ստալինին։ Սկսել են համակենտրոնացան ճամբարներ ստեղծող Ձերժինսկուն արտանել, սա եք ուզում։ Ռուսաստան, եթե Հայաստանն այսօր ավտորիտար պետություն է, այս ընտրություններից հետո արդեն բավական խիստ ավտորիտար, ինչ-որ ազատություններ կան, ապա Ռուսաստանը Հյուսիսային Կորեա է դառնում, տոտալիտար պետություն է, եւ մեզ այս ընդդիմությունները փորձում են համոզել, որ մենք պետք է գնանք այնտեղ։ Հասկացեք, մենք քաղաքակրթական ընտրություն եթե պիտի կատարենք, մենք եվրոպական քաղաքակրթության ոչ թե մաս ենք, այլև նաև բնորանների մեջ ենք եվրոպական քաղաքակրթության, սա պետք է հասկանալ։ Իսկ ռուսականը ինչ է, ռուսականը մողոլ թաթարականից հետո դարձավ եվրոպական քաղաքակրթ, հիմա դրանից հրաժարվել է։ Այդ արեցին չէ, նախագահի հրամանագրով ասեց, որ Ռուսաստանը դա նոր քաղաքակրթություն է։ Ստակը մնում է մողոլ թաթարականը, հասկանանք, որ մենք քաղաքակրթական ուղղակի դժոխք ենք ընտրում, եթե դա ենք ընտրում։ Բայց մենք էլ ենք այդ համակարգի մեջ ապրում, պարոն Շահնազարյան։ Օրինակ ասենք, հիմա Նիկոլ Փաշյանի պաշտոնը ի՞նչ է, վարչապետ։ Մենք խորհրդարանական երկիր ենք։ Չէ, մի րոպե։ Խորհրդարանական երկրի համար մենք դիկոսակցություններ ունենք, որը չունենք։ Սկսենք դրանից։ Հիմա ասենք իր պաշտոնը ի՞նչ է։ Հայաստանի տնօրեն։ Հա։ Հայաստանի տնօրենն է։ Հայաստանի խանն է։ Բայց ուսումնություն լավ է ճանում։ Չէ, եկեք տնօրեն ասենք առայժմ։ Խան ասեք, լավ, տարբերություն չկա։ Ուսում ասեմ այդ ավանդույթը, որ ասենք ղեկավար մի բան ասեց, ոչ ոք իրեն չի կարա պատասխանի բանանի, դա իդեպ մի հատ բան ասեմ, դիտարկում դուք չեք համաձայնվի, բայց դա ամենավառը երևացել է Լևոն Տեր-Պետրոսյանի պարագայում, որ ինքը մտավորական, ինտելիգենտ մարդ էր միջև իշխանությունը, իսկ իշխանությունից հետո իր խոսակ գիտեք Տեր-Պետրոսյանը իմիջայլոց ես ասեմ այնտեղ առաջի տարիներն ուրիշ են ես մի անգամ ասել եմ որ մեր բոլոր Հայաստանի խնդիրները զինադադարից հետո սկսվեցին հիմնական խնդիրները սա ոչինչ չունեմ ասել ոչ թե իրեն եմ քննադատում կամ բան ասում այլ այն որ այդ համակարգ այդ խանական մոնղոլական բանը միջև հիմա Եվ մոնղոլ թաթարականը ես չեմ ընդունում մեր մոտ։ Մեր մոտ Եվրոպայում ինչի դիկտատուրաներ չեն եղել։ Բայց ուրիշ ավանդույթ է։ Մեր մոտ ասում եմ երկու ավանդույթ կործանարար։ Բերլուսկոնի իշխանությունը կավա դիկտատորական էլեմենտներ ուներ, բայց այլ ձևով։ Իհարկե, լրիվ այլ ձևով եւ գիտեք ինչ, ես
Ընդդիմությունը դա չի հասկանում, նացիզմն ու ֆաշիզմն էլ իրանք չեն տարբերվում, չգիտեն ինչ է։ Բերլուսկոնի շատ հետաքրքիր ազնվորություն է եղել իմիջայլոց։ Լավ, թողենք ես դա չէի ասում, գիտեք ինչ է։ Ես նորից եմ ասում, իշխանություն պահելը միշտ եղել է առաջնահերթ Հայաստանի համար։ Եվ նորից եմ ասում, այդ երկու հիմնական սխալները պրոռուսականությունը եւ կոռուպցիան, դա կործանեցին մեզ։ Ուղղակի էս երկու, բայց դրանք իրար հետ կախված են։ Մեկը մյուսի հետ կապված է ուղղակի, որտեվ Ռուսաստանում կոռուպցիան Ես կարծում եմ Հայաստանում չի կարող առանց կոռուպցիա լինի։ մենք այդտեղ խիստ տարբեր կարծիք ունենք իրար հետ, որտեվ եթե իշխանությունը կոռուպացված չի, կոռուպցիան վերանում է միանգամից։ Բայց կա Գեորգիա, ներողություն, ես ասեմ, որտեվ Ռուսաստանում օրինակ կոռուպցիան դա առաջին հերթին ոչ թե հարստանալու աղբյուր է, այլ կառավարման ձև է։ Հայաստանում է։ Հայաստանում արդեն մոտենում ենք դրանք, որտեվ նորից եմ ասում, կոռուպցիան չի փոխվել։ Չէ, միշտ չի եղել։ Մարդկանց գաղափարախոսություն չի միավորում։ Մի րոպե, ներողություն։ Հայաստանում ինչ է եղել։ Հայտնի է մի բան բոլոր իշխանությունների օրոք, եթե ուզում ես մի քիչ լավ ապրես կամ իշխանության մեջ պետք լինես կամ իշխանությանը կսված։ Ահա, ինչու։ Սա մնացել է։ Որտեվ բոլոր ռեսուրսները կենտրոնացած են իշխանության ձեռքում։ Միշտ։ Անվիճելի է, անվիճելի է։ Բայց նաև կա գիտական բան, որ եթե ռեսուրսները արդարացի չեն բաշխվում, այդտեղ հնարավոր չի կոռուպցիա։ Այսօր այս վիճակի մի հատ ներքին ամենամեծ խնդիրը ես գիտեք որն եմ տեսնում այսօր, այս մասին առիթ ունեցել եմ խոսել, երբ որ այս հասարակությունը լրիվ հիասթափված է թե իշխանությունից թե ընդդիմությունից, սոցիալական բռնկումները կարող են բերել անկառավարելի ինչ որ մեծ անկայունությունների եւ դրանց ոչ ոք չի կարողանալու կառավարել, քաղաքական ուժ չի լինելու, գոնե քոսոտ քաղաքական ուժ որ կարողանա, այսինքն մոտավորապես արաբական գարունների սցենարներ ինչ էր այնտեղ կատարվում։ Ընդդիմություն կոչվածների այդ երկրներում կամ գերեզմաններում էին կամ բանտում էին, չկար եւ դրա համար տեղում ինչ որ լիդերներ էին ծնվում, ծայրահեղ հիմարներ, բաներ, ես այդ վտանգներն եմ տեսնում Հայաստանում, երբ որ բացարձակ այսպես ասած հուսահատությունը այս ամբողջ քաղաքական դաշտի վրա ես ասում ընդդիմության հիմի այս ձայները որ ուներ ընդդիմությունը միշտ ճակերտներ է հիմա դրա 1/3-ն էլ չկա իրենց մոտ իրանք դա շատ լավ գիտեն դրա փողոցային պոտենցիալ չունեն որ դուրս գան փողոցը մտնելով էլ չի ասում Փաշինյանը շատ լավ ասաց ոչ մի զարգացումներ էլ չեն ունենալու վրա հանգետվեց նրանք էլ ընդունեցին սուսպուս եւ մի բան էլ ասեմ վերջում որ Այդքան ասում են, ես ամեն ինչ արեց, Բարգավաճ Հայաստանին չմտցրեց, որ 3/5 ունենա, 2/3 ունենա, ուրեմն մոռացեք ինքը արդեն ունի։ Արդեն այն, որոնք ցուցակով պետք է մտնեն այս ոչ իշխանության կուսակցությունների կողմից, այնտեղ տասնյակից ավել արդեն կան, որոնք անհրաժեշտ պահին, եթե դա հանրակրվե, օրինակ հարցը տնի բան, քվեարկեն ոնց որ պետքա իշխանությանը գիտեք ես ասում ենք պարակտենք իշխանությունը հլավոր է ընդդիմությունը պարակտվեց պարլամենտում որովհետև ավելի շատ անցան այնքոմ Գեորգիան նորից եմ ասում մեր պետականությունը մնալու է ի հեճուկս Ռուսաստանի ի հեճուկս Թուրքիայի եւ Ադրբեջանի ի հեճուկս նաեւ այս իշխանության ու դա մեր պետականությունը մնալու է թող չերազեն սրանք Ուրեմն եկեք այս լավ նոտայով ավարտենք մեր զրույցը շնորհակալություն Պարշան Հիշեցնեմ, որ դուք դիտում եք Բաստիոն հաղորդաշարը, մեր հյուրը Դավիթ Շահնազարյանն էր, շնորհակալություն։